Բարի առավոտ աղջիկներս, բարի գալուստ նոր վլոգ, ինչպես եք, հուսով եմ լավ եք։ Առավոտ շուտ, չմոռանում ես, որ ես սրճի եփ մի հատ լավ փայլեցնեմ։ Պատրաստում ենք սուրճ, նու արդեն հաց կերել, վերջացրել ենք, հիմա արդեն սուրճ ենք խմում։ Այս պահից մեր վլոգը համարում ենք սկսված, սուրճ ենք խմում, դրսում մեզ բավականին գործ է սպասվում, 3 տոն խոզիկեր են բերել, պետք է այդքանը տեղավորենք ամուսիններով, բայց այդ ընթացքում մի հատ տան գործերը արագ-արագ վերջացնեմ, որ նոր դուրս գամ հանգիստ դուրս Գեորգին օգնելու։ Դե ինչ սիրելիներս, ձեզ բոլորիդ հիանալի օր եմ մաղթում, անցանք գործի։ Այս նոր առած կրեմը մի տեսակ դուրս չի գալի, դեմքից չի նստում։ Կամ ինքը շատ սպիտակ է, կամ էլ ինձ ա թվում, բայց չգիտեմ։ Տեսահոլովակն էլ տենց, տեսահոլովակում է տենց սիրուն ցույց չի տալի։ Շուտով գնալու ենք Ստավրոպոլ, Էրիկի դպրոցական այդ բոլոր պարագաները գնելու, անպայման կմտնեմ իմ կրեմից կառնեմ։ Իմ կրեմը շատ լավն ա, ոնց էլ քսում ես, ինքը չի երևում, որ դեմքիդ կրեմ կա քսած, էլի։ Իսկ էս կրեմը, որ վերցրել եմ, մի տեսակ շատ-շատ սպիտակ ա։ Ընդհանրապես դուրս չի գալի։ Մի հատ արագ դեսերտի սեղան դնեմ։ Սառը ձմերուկով ու անցնենք գործի։ Այսօր ռեկորդ եմ խփել, աղջիկներ ջան։ Առավոտ շուտ արթնացել եմ, Արսենից ճանապարհել եմ, քանի որ Գեորգին արդեն տանն էր, էլ գիտեք, որ տանն ա լինում, դրսի գործերի հետ ես գործ չեմ ունենում։ Մինչև ժամը 9:30 քնել եմ։ Ու հիմա ավելի թարմը տեսք ունեմ։ Հողամասում էլ գործ չունեի անելու, որովհետև գիշերը ջրել էի, անձրև էլ եկավ, ու այդպես։ Դրսում էլ լիքը բանկաներ ունեմ լվանալու, փայլեցնելու, так что լիքը գործ ա ինձ սպասվում այսօր։ Ինձ և ձեզ։ Մի հատ կտրման ձև էլ գիտեմ, աղջիկեք ջան, եռանկյունի, շատ սիրուն ա, նայվում ա այսենց կտրված։ Ուղղակի մի քիչ պետք ա բարակ կտրել, այ էս ձև հարմար ա, սիրուն։ Դե ստակի պոչերը հեռացնում են, մի տեսակ յոլկայի են նմանացնում, այդ ձև ես չեմ սիրում։ Որ էս ստակի հատվածները սենց կտրում են, մնում ա մի փոքր պոչը։ Սենց ավելի գեղեցիկ ա ինձ, իմ աչքով։ Հենց էս ձև։ Սիրուն, սիրուն։ Ու կարևորը սառը։ Կարելի է շոկոլադով սարքել, հələ տեսնեմ ինչ ձև կստացվի։ Ինչ կլինի, ելակի տեղը ձմերուկ լինի, ոչ մի բան։ Ուղղակի շոկոլադ շատ կվերցնի վրան։ Դրսում խմենք, չէ՞։ Այո, Աննա ջան, գնանք դուրս, տան արդեն բավականին շատ էին խմում։ Բայց կոպ են լցրել են, հա։ Այսքանը պետք է կրենք աղջիկներ ջան, 3 տոնա։ Արագ-արագ տան գործերը վերջացնեմ, իրիկվա հովին էլ էս բանկաները պետք է լվանամ։ Հավես եղանակ ա, բայց շատ շուք ա։ Գնացինք Գեորգիին օգնելու։ Պատրաստ ես, դիմավորես։ Հե՞։ Մնացածը մեշոկն Կլցվի սաղ մեշոկն է, այդ։ Մեկ հատ էլ առնել կոշկի։ Առանձին կոճի, առանձին կեքս։ Նոր բիզնես եմ սկսում, խոզաբուծություն։ Հե՞։ Չէ, ես ձեր գոջեքի սորտը չեմ ուզում։ Ձերը լավը չի։ Դուք որպես մոտիկ թանկ կծախեք իմ վրա։ Հակառակ։ Էժան չեք տա։ Այս մեր տանը, աղջիկներ ջան, կին և տղամարդ չկա, բոլորս աշխատում ենք մի նպատակի համար։ Այն որ կնոջ գործ ա, տղամարդու գործ ա և այլն, և այլն։ Մերը հավասար ա։ Չասեք, վայ, տղամարդու գործ եք անում, բա ինչ պիտի անենք, որ ուզում ենք լավ ապրենք, պիտի անենք։ Հանա ջան, բանը չզարգեք հանեք։ Մեշոկը։ Հա, կամաց, կամաց դեմս ոնց եմ հանեմ, հա։ Որ բան չմնա։ Չտուժի։ Հա, այդ հինը պրծուցնենք նոր էլ է խազեն։ Ես որ էպես գիտես ինչ լավ բան է։ Հա, մենք էլ ուտենք կարագով։ Իրոք, երեխեք ջան, ես եկած արդեն պատկերացնում եք ինչ է կոճի։ Այստեղ ծանր է, չէ՞։ Գնացինք աղջիկեք ջան։ Որ մեկը տանես չորսը։ Հա։ Աղջիկեք ջան, կերը կրեցինք, վերջացրեցինք, հաց կերանք, կոֆե խմեցինք, եկանք մաղադանոսը կտրատեցինք, հիմա տեղափոխում ենք։ Երեխեքը քնած են։ Սուխոյ։ Ինքը չոր է, էլի, հա, ինքը տապակացնում է։ Քաշքել եւ հարմար բան է։ Հələ։ Պստկցրած։ Լավ։ Ոնց որ սամոլյոտը էս ա ուզենա թռնի։ Արդեն իջնում է։ Уже կպցնում է։ Չոր է, էլի։ Հա։ Լավ է, փոքր ծրեց։ Շատ լավ է մնում։ Փոքր ծրեց։ Անցան երկրորդի։ Լավ էս։ Հարմար բան է, իսկապես։ Բա։ Ինչ սես արտադրում են, ինչ սես։ Էս մի էս կարամ ծախեմ, Հա։ մտենաս քանի գրամ ա։ Էսի, բան, էլ մի քիչ մի թեթև ա, մի 50 բաժան։ 100 գրամ կեղի, հա։ Ոչ, թե կլինի, ասեմ։ Դիր, դիր։ Այ, 150 գրամ ա։ 150 գրամ, հա։ Դե պակետը դենց քաշ Բա չի կիլոյով անում, հա։ քանիսով են ծախում։ Կիլոն 350-ը, 400 դաժե։ Մեր մոտ կիլոյով են ծախում համեմուկները։ Ինչ Հաստե ուզում ես կիլոյով առնես, ա։ հա, կիլոյով է։ Կամփու ջուր կապը Կինձա։ 50-60 ռուբլի։ Էս իրար հետ 279 գրամ։ Հա, այս Հələ այս էլ կշռենք։ Կլինի 350, 360 Էս ավելի շատ ա, ոնց որ։ Ու տեսնենք։ Հələ նայ, ինչ դառնում է։ Լավն է, շատ հարմար է, իրոք։ Համի խանութներում շատ կան այս տեսակ բաներ, մառազելիներում ծախեն է։ Ցեն էլ ա, հանգիստ ա, տենց բան չի անում, գլուխ չի ցավացնում։ Ладонь упаковка։ Молодец։ Արած, դրած, ընտիր։ Ամեն ինչը կարած ունես։ 468 գրամ։ 460 Համարյա կես կիլո։ Կես կիլո համարյա։ Այդքանին պիտի տայր, իսկ մե թանկ ա մեր մոտ կանաչիները։ Շատ թանկ ա։ Ոյ, ոյ։ Մի սենց փոքր պուչոկ ես առնում, իրանք դնում են կշեռքին, կշռում են։ Դրա էլի բռնել 150 ռուբլի, 220 ռուբլի թանկ ա։ Գնանք ծախեցիք։ Ես մի անգամ գիտեի, ստեղ որ կիլոյով են ծախում, այդ բուկետն առել ես բերել եմ։ Հա։ Սուս, հա, էս ա բանը, պրադավցը ասում ա, թիշ կշեռքին, ասում եմ, ինչի, դե ասում ա, որ կշռենք, ասում եմ, չի կշռող չի, Հա։ հա, ասում ա, վես եմ պրադայում, ասում, ничего, ասի, даже կանանչը по весу։ Դա։ Նո, տվեցի, որ կշռեց, արա եկա, քարտասու հայատուն կա։ Так, ոնց գրեմ, որ մի հատ Գրեք գրեք պիտոշկա, որ էսի մենակ էսի մենակ պիտոշկա է, պիտոշկա է, ճաշել հա, չէ, մեջը մի քիչ ուրիշ բաներ առնցվի, խառնցվի, լցվի մեջը, բա երեխեք ջան, ինչ կա չկա։ Ոնց եք ձեզ զգում, մեր մոտ անտանելի շոկ ա, երեխեք ջան, անտանելի։ Արևից արդեն աչքերս ցավում ա, արևը ես չեմ սիրել, բայց արևն ինձ շատ կսիրի։ Ինչը, ալերգիա։ Արևը, հա, իմ մոտ աչքերս քոր ա կարում, սկսում ա կարմրել։ Ասում է աղջիկս, մամա, ինչի կուլաս։ Ասում եմ, ազիս չեմ լա, ինչի պիտի լամ։ Ուղղակի աչքերս արտասունք ա լցվում, էդի արևից ալերգիա ա։ Աչքի չեմ սիրում, բայց դե մեկ-մեկ անհրաժեշտ ա կրել։ Դա իմս էլ ա սկսվեց։ Չէ, դե քունը տես փոշին բանը, իմ մոտը տենց բան Ես չկա, կողմ եմ հա, գնում, կողմի մոտ մեռնում եմ։ փշում է, փռշտում է։ Տեսա, Իմս, ինչքան փռշտացի։ հա, իմս պիտի շատ-շատ չորնի պերեց լինի, Չէ։ գիտես, այդ չորնի պերեցից բանը տենց փռշտում են, բայց կանանչի բան չէ։ Ես կողմ եմ հասնում, մեռնում եմ այդ հոտը բանալեր։ Չոսպինի մաշկա։ Զգում ա։ Ես Հա, չոսպինի։ նայ, սխտոր ա։ Նայ, Հա։ Լավ ա։ Շատ հարմար բան է, երեխեքին կարելի է առնել, զակազ տալ։ Մորազիլնիկը քչություն ա։ Հա, չենք դեր, չենք Պետք է նորը գնամ առնեմ։ Տենց ակուրատնի ինքը շատ տեղ։ Հələ մի էրեկ մի բան արա, ես էլ եմ մտածեմ գա, բայց դե համ ուզեմ գա, համ չեմ ուզել։ Մորազիլնիկը Հա, պետք բայց դե պետք է, հա, երեխեք ջան, մորազիլնիկը անհրաժեշտ բան է։ Տրված Так, է։ հիմա պետք է հաց գործ արին վերջացինք, պետք է հաց սարքենք աղջիկեք ջան։ Ինչ ենք սարքելու բան։ Գեորգին ասել ենք պտիկներ բերի։ Գեորգին եկավ, սիրուններս երեխաներին բերեց, բարև ձեզ, բարև ձեզ։ Հիմա իր հետ նաև պտիկներ ա բերեմ, հավի ազդրերը պետք է։ Հավի, հավի։ Դուխովկա տեղափոխենք։ Արի, Սոֆիան քնած է, բալը, արի։ Մի հատ լվանամ, աղջիկեք ջան։ Թռավ։ Արսեն ջան, հետո բալես։ Լավ անցավ սա։ Да, вот эти. Да? Да. Տեսել եմ ես նկարները։ А вот это, а тебя пая там отсюда. Да. Գնամ, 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 գնամ։ Я գնամ։ Որ է սրանը նոր ես եկել այս աշխարհ։ Կաշիները չեմ հանում։ Չեմ հանում, դե վեճերմազիններ չկա, վերեն Հա, մազիկներ ես ամյա։ Ես առաջ, ես իշոն էի Ես էլ էի շատ սիրում։ Յարի տիրոջ, բայց մի չէ։ Мама, мне только. Պեկյանք։ Вот это только. Мне только. Բա ինչ անեմ ասա։ Вот и водички. Водички, խմի։ Որ հիվանդանաս, հետո չասես մամա։ Շոկա, մառոժնի, մառոժնի չեք սիրել։ Չեք կերել մառոժնի, ես ամ լավ ա, չասիր, խիդու չեկավ։ Ինքը սովորել ա, որ ես կամ Աննան գնում ենք, տանում ենք խանութ, չնայած Գեորգին էլ ա տանը։ Այսօր պտիկի օր ա։ Որտե ջուր չկա։ Բաներին ասում էի շոկո, սրանք։ Շատ շոգ ա, նենց է փռվում են այդ ով տեղը։ Գոնե ներս մտնեն։ Տնաշենները ներս ավելի հով ա։ Ահա, սիրուններս, հացեր պատրաստենք։ Շորերը տեղ ա։ Շատ չխմես սառը ջուր արսի։ Հա։ Չէ, դու ես չես կարա մամային օգնես։ Հապա։ Առավոտները ես օրինակ տենց եմ անում։ Ինչ է, պամադեն ինքը տարել ա իրանց տուր։ Ստե չի։ Վերջացրինք աղջիկներս մաքրելը, հիմա համեմում եմ։ Ամենաառաջինը դե բնականաբար աղ և բոլոր այն համեմունքները, որը նախատեսված է խորովածի համար, պետք է ավելացնեմ։ Համ շատ համով ա լինում, համ էլ արամատով ա լինում։ Աղ։ Այս բուկետը, որի մեջ կա ամեն ինչ, սխտորի փոշի, առողջարար բուկետ էլի, կանաչիների հետ եմ, կարմիր պղպեղ, դասում այնքան գործ ունեմ անելու, երեխեք, սև պղպեղ, արագացնեմ, էս անեմ ու անցնեմ առաջ այստեղ հավի համար պրիպրավան։ Ինքը քանի որ սուխոյ է, այսինքն յուղային ոչ մի բան չկա, այս խորովածի համար ես իրան կավելացնեմ բուսայուղ, որ ավելի լավ էփի, ճտճտամ։ Ահա, այստեղ հավին ավելացնում եմ, գրեթե այստեղ վերջ։ Հիմա ավելացնում եմ բուսայուղ։ Իսկ եթե միսը յուղոտ ա լինում, ես ավելացնում եմ ջուր, որ ավելի ժիրնի չլինի, էլի։ Իսկ եթե անյուղ ա, ես ավելացնում եմ բուսայուղ։ Անդիր մարինադ ա լինում։ Այս անգամ թթվասեր, այտենց բաներ չեմ ավելացնելու, բայց կարելի էր սոյա սոս ավելացնել, հա։ Չէ, չէ, սենց լավ ա։ Ինքն իրանով։ Մի կես ժամ մնա, տեղափոխեմ արդեն։ Ջեռոց։ Տեղափոխում ենք ջեռոց, աղջիկներ ջան։ Աղջիկներս տեղափոխեց կարտոֆիլը մսով ջեռոց ու եկել եմ կարտոֆիլ հանելու, քանի որ պատվեր ունեմ, ուզում եմ վաճառեմ կեսը, հա ջան։ Ոնց է պետք է հավաքեմ։ Գլխակից ուշադրություն չդարձնեք, ֆիրմնի գլխակը։ Դե իրիկունն եմ ջրե, արդեն լավ են։ Էլի, հա։ Էլի нужно, да։ Հա մի մի բեր, մի շոգ ա, որ ջրեն կվառվի, իրիկվա հովին կյանք։ Տեսեք, ամեն ինչից հասկանում ա տղես, էս գյուղատնտեսական գործեր։ Լոլիկներն էլ ա հավաքելու։ Պամիդոր ես ուզում։ Ուրա կա փոքր կարմրած։ Կա փոքր։ Փոքր, փոքր, որ կարմրած ա, հետի մեծ ա։ Հետի մեծ ա, սպասի, բռնի, բռնի։ Հա։ Ան։ Ինչ սիրուն ա։ Ան։ Գնացինք։ Էս կողմով արի։ Լոբիները չգիտեմ, թողամ սերմացու, թե չթողամ։ Մեկ-երկու հատ ա երևում։ Այդքան էլ չկա, որ ասեմ շատ ա։ Բայց այ այն դեղինները արդեն սերմերը հավաքելու ա։ Հիմա պետք ա մարգը տարբերեմ։ Այստեղ երկու հատ ա։ Բայց մի հատ բան ա պետք է, Արսեն, վեդրո ա պետք։ Да։ Ոյ, ոչ մի բան չի երևում։ Հարևանի շներն է սենց են գալիս գնում։ Շատ շոգ ա, արի գնանք իրիկվա հովին գանք, Արսեն, որովհետև վախենալու էլ ա, այստեղ պետք ա մաքրվի։ Գտենանք կարտոշկա կա, թե չկա։ Սաղ է իրա սոկը մեջ։ Եկել ենք Օզոն աղջիկներս, Աննա պատվերներ ունի վերցնելու։ Լծաղիկներին նայեք, անյուտկայաչուկները, ինչ ասկեսուրս ասեց։ Ասում են, ես չեմ գալու, ման գալու, նայեք։ Նեղացած աղջիկը։ Ես ում աղջիկն ա։ Սիրուն ա, չէ՞։ Եղևնիները։